Марія Ереко чирели ере ханер, чалоев на пастакик. Вух чуй на арена. Ваф, ваф, Марія Ереко, арена. Ваф, тесек, тесек и мец ех пайре, инч кегаци глобусе инц навирел. Вай, вай, тотот вме, арена, тес. Ваф, лавне, че, арена. Айо, шат лавне. Вай, тесек, астех майр цамак нерне на карвац, кагак нера, петуцюн нера. Ваф, ваф, наев, овкянос нернен, тесек. Միջելուց Արինա, քանի մարտամակ կա երկրագնդի վրա։ Լավ, ես օրինակ գիտեմ Եվրասիա մարտամակի մասին։ Ես գիտեմ, որ մենք հենց Եվրասիա մարտամակում ենք ապրում։ Դե ես էլ գիտեմ Ավստրալիայի մասին, բայց ուրիշ մարտամակ չգիտեմ։ Դուք ճիշտ եք, Չալոև նապաստակիկ, սակայն բոլորը չթվարկեցիք։ Երկրագնդի վրա կավեց մարտամակ. Եվրասիա, Աֆրիկա, Հյուսիսային Ամերիկա, Հարավային Ամերիկա, Անտարկտիդա եւ Ավստրալիա։ Լավ, պետք է անպայման հիշել այս բոլորը։ Ահա, տեսեք, այս մարդնագույններն են, օվկիանոսներն են, չէ, Արինա։ Այո, ճիշտ ես, Չալո, սրանք օվկիանոսներն են։ Ինչ էլ շատ են, փաստորեն երկրագնդի հիմնական մասը ջուրն է կազմում, հա, Արինա։ Այո, նապաստակիկ, դու ճիշտ ես։ Եմ նապաստակիկ, գիտես, լավ, օվկիանոսները, դե, այսինքն ջուրը կազմում է երկրագնդի 2/3 մասը։ 2/3-ը, իսկ դա ինչքան է, Չալո, դա ինչ է նշանակում։ Նապաստակիկ, պատկերացրու, երկրագունդը բաժանում են 3 հավասար մասերի, 2 մասը ջուրը, իսկ 1 մասը ցամաք։ Այ հիմա ամեն ինչ հասկացա։ Լավ, Արինա, իսկ երկրագնդի վրա քանի օվկիանոս կա։ Ընդունված է համարել, որ երկրագնդի վրա կա 4 օվկիանոս։ Դրանք են՝ Խաղաղ, Ատլանտյան, Հնդկական եւ Հյուսիսային Սառուցյալ։ Սակայն 2000 թվականին որոշում կայացրեցին, որ պետք է 1 օվկիանոս ավելացնել։ Ինչպես թե պետք է 1 օվկիանոս ավելացնել, այսինքն երկրագնդի ջուրը շատացել է, Արինա։ Այն նոր օվկիանոսը տարանջատել են Խաղաղ, Ատլանտյան, Հնդկական օվկիանոսներից եւ այն կոչել են Հարավային օվկիանոս։ Ինչ հետաքրքիր է, Արինա, ես օրինակ գիտեի 4 օվկիանոսի մասին, լավ, այ 5-րդի մասին պատկերացում անգամ չունեի։ Իրոք որ, Արինա։ Լավ, Արինա, իսկ այս օվկիանոսներից ամենամեծը ո՞րն է։ Ամենամեծ օվկիանոսը Խաղաղ օվկիանոսն է, տեսեք, սա է։ Վայ, որքան բան գիտես դու, Արինա։ Լավ, շատ շնորհակալ ենք, Արինա։ Եթե դուք մի քիչ ուշադիր լինեք դասերի ժամանակ եւ մի քիչ էլ հետաքրքրասեր, ապա տարեց տարի նոր եւ հետաքրքիր բաներ կիմանաք։ Դե լավ, Արինա, եկեք մի կողմ դնենք այս գլոբուսը եւ պատմենք մեր այսօրվա հեքիաթը, հա։ Այո, եթե թույլ կտաք, ես կպատմեմ այսօրվա հեքիաթը։ Լսեք։ Լավ։ 1910 թվականներ, ձմեռը խստաշունչ էր, մարդիկ չէին ճանապարհորդում, հյուրանոցում այցելուներ չկային, Մոսկվայից 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվում էր մի հաջողակ ու հայտնի հյուրանոց, հյուրանոցում նույնպես այցելուներ չկային, այդ պատճառով հյուրանոցի տերը որոշում է իր աշխատակիցների մեծ մասն ազատել աշխատանքից, և նա այդպես էլ անում է, սակայն երեկոյան հյուրանոցի դուռը թակում են, հյուրանոցի տերը վազելով գնում է ու դուռը բացում է, նա տեսնում է մի այլևոր ծերունու, ծերունին մի քանի օր ձյան տակ էր մնացել, սակայն հյուրանոցի տերը խղճում է ծերունուն և նրան ներս է հրավիրում, ծերունին ասում է, որ նրան պետք է 1 օր օթևանելու տեղ և 1 էլ ճ Եվ ինչքան պետք է վճարի, հյուրանոցի տերը պատասխանում է ընդամենը 3 ռուբլի, սակայն ծերունին պատասխանում է, որ նա այդքան փող չունի, սակայն երբ որ նա արթնանա առավոտյան, հյուրանոցի տերը չի տեսնի, նաև 3 ռուբլի, և հյուրանոցի տերը նրան տանում է դեպի խոհանոց, որտեղ եփվում էր բորշը ճակնդեղով ապուր։ Տալիս է նրան թթվասեր ու կես հաց, ծերունին արագ ուտում է բորշը, սակայն նրա մորուքի վրա մի լաքա էր մնացել, հյուրանոցի տերը ծիծաղում է ծերունու վրա, առավոտ դարձավ, ծերունին արդեն գնացել էր, գարունը եկավ, այցելուները սկսեցին այցելել հյուրանոց, և այդ պատճառով հյուրանոցի տերը ցանկացավ գնալ քաղաքի եկեղեցի ու մոմ վառել, երբ որ նա գնաց քաղաք, եկեղեցի մտավ, տեսավ եղեցիկ սրբապատկերները, շատ ուրախացավ, նա մի հեռ որ սրբապատկեր տեսավ, որը նրան շատ ծանոթ էր, դա այն ալեխառն ծերունին էր, որին հյուրանոցի տերը ձմռանը օգնեց,
Նա ցանկացավ մոմը փորփրել ու վառել, սակայն երբ որ փորփրեց, մի կոշտ բան տեսավ, նկատեց. Դա 3 ռուբլին էր, կողքը նույնպես 2 ռուբլի։ Վերցրեց դրամը, նայեց սրբապատկերին և տեսավ, որ ծերունու լաքան արդեն անցել էր, իսկ ծերունու դեմքը արդեն ժպտում էր։ Ինչ լավ հեքիաթ էր։ Բաբապ, գիտես Արինա, սա ավելի շատ ոչ թե հեքիաթի էր նման, այլ իրականությանը, ինձ էլ այն շատ դուր եկավ, բաբ, շատ շնորհակալ եմ։ Ուրախ եմ, որ ձեզ շատ դուր եկավ այսօրվա հեքիաթը։ Դե ինչ, իսկ հիմա գուցե միասին մի քիչ խաղանք Արինա։ Լավ միտք է, եկեք խաղանք, վաղուց միասին չենք խաղացել։ Այո, բայց ինչ պետք է խաղանք։ Բաբ, էլ լսեք ինձ, հիմա մի շատ հետաքրքիր խաղ եմ բացատրելու։ Լսում են քեզ, Չալո, բացատրի այսօրվա խաղի կանոնները։ Լավ, երեխաներ, սա նույնպես հայկական ավանդական խաղ է։ Ուրեմն, բաբ, ես կլինեմ կատուն, իսկ դու նապաստակիկ և դու Արինա, բաբ, պետք է իրար ձեռք բռնեք, ապա ձեր բաբա ձեռքերի արանքում պետք է ինչ-որ բան դնեք, դե չգիտեմ սեղանին ինչ կա, ինչ կարող ենք դնել, թեկուզ և այս գլոբուսը կարող ենք դնել, չէ՞։ Այո, կարող ենք եւ այն դնել։ Բավ, ուրեմն տեսեք, ես կլինեմ կատուն, իսկ այս գլոբուսը համարենք թե ճուտիկ է, եւ ես պետք է փորձեմ այդ ճուտիկին գողանալ։ Դուք պետք է ամենգնով թույլ չտաք, որ ես այն գողանամ։ Լավ։ Դե լավ, իսկ ո՞րն է այս խաղի իմաստը։ Բավ, խաղի իմաստը ամենավերջում կբացատրեմ։ Դե ինչ, սկսենք։ Սկսենք, Արինա։ Այո, սկսենք խաղալ։ Դե ուրեմն այս գլոբուսը տեղադրում ենք հենց այստեղ։ Այո, այսպես լավ է, Չալո։ Լավ, այսպես լավ է, հետո ես և Արինան իրար ձեռք ենք բռնում, բռնիր Արինա։ Այ այսպես, պաշտպանեցինք, լավ, իսկ ես պետք է փորձեմ ներս թափանցել և բաբավավ և գողանալ գլոբուս ճուտիկին, լավ, վայ չի ստացվում, լավ, վայ, պինդ բռնիր Արինա, լավ, դե լավ, հիմա Արինայի թևի տակը, վայ չի ստացվում, ինչ էլ լավ եք բռնել դուք։ Պաշտպանեցինք մեր ճուտիկին։ Այո, պաշտպանեցիք, իմիջալոց Արինա, այս խաղը հետաքրքիր է լինում, երբ շատ-շատ երեխաներով են խաղում, իսկ այ գլոբուսի փոխարեն էլ եւս մի երեխա է լինում նստած, վավ։ Պարզ է, դե իսկ հիմա բացատրիր խաղի կանոնները։ Վավ, լսեք այն… Պարզ է, դե իսկ հիմա բացատրիր խաղի իմաստը։ Վավ, լսեք այն շատ հետաքրքիր է։ Երեխաներ, խաղի նպատակն է զգուշավորություն զարգացնել ձեր մեջ և նաև այնպես անել, որ դուք կարողանաք տարբերակել բարին ու չարը, վապ, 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 հասկացաք։ Հասկացանք, և որն էր այստեղ չարը։ Վապ, ինչպես թե որն էր, վապ, կատուն չարն էր։ Իսկ բարին, երևի ճուտիկն էլ բարին էր, հա։ Վավ, այո, ճուտիկներ, բարիներ, սա շատ լավ խաղ է, երեխաներ, վավ, առաջարկում եմ մեծ քանակությամբ երեխաներով միասին խաղալ այն։ Լավ, գուցե դասարանում խաղանք։ Վավ, թեկուզ և դասարանում։ Շնորհակալ եմ, Չալո, շատ լավ խաղ էր, իսկ հիմա Արինա, եթե թույլ կտաք, ես ձեզ համար կարտասանեմ։ Խնդրեմ, արտասանիր նապաստակիկ։ Վավ, մենք սիրում ենք, երբ դու արտասանում ես։ Մայրիկ ջան, մայրիկ, տես մութը ընկել, իսկ այն ծիտն իրենց տունը չի գտել, բա որտեղ պիտի քնի այս գիշեր։ Մեր ծառի ճյուղին, իմ խելոք Կարեն։ Մեղք է, մամ, թող գա մեր տանը քնի, հանկարծ կնընջի ու ծառից կընկնի։ Վավ, ինչ էլ լավ բանաստեղծություն էր, շատ ապրես նապաստակիկ, իսկ հիմա Արինա, երևի մուլտֆիլմ դիտելու ժամանակն է, չէ։ Այո, Չալո, բարի դիտում երեխաներ։ Բարի դիտում երեխաներ։ Վավ, վավ։ Ладно, ладно, так и быть, только имейте в виду, на этот раз будет не сказка, а правдивая и очень страшная история. Англия была потрясена дерзкими ограблениями, Скотланд-Ярд сбился с ног, но бандиты были неуловимы, и тогда решили вмешаться мы. Я и мой лучший давний друг Шерлок Холмс. Я
Только пыль... Захлопни пасть, зеленая рожа. Полиция! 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 Не огорчайся, Том. Ведь кое-что мы уже узнали. Один из бандитов зеленый. Да, в этот раз бандитам удалось уйти. Но мы с Шерлоком Холмсом не теряли надежды найти их. И вот, в один прекрасный день... Быстрей! Быстрей! Уже зеленый! Я и так, будь так! Иди! Ботинок принадлежит англичанину высокого роста, который носит цилиндр, играет на скрипке. А еще этот англичанин курит трубку. Я жду тебя к ужину на Бейкер-стрит. Эй, не ночь, мы плывем по Африке день, ночь. Клянусь, мистер Холмс, они мне дорого заплатят за вашу жизнь. День и ночь, все по той же Африке. Только пыль, пыль. Захлопни пасть, рожа зеленая. С кем живешь? С дядей Фрэнсисом, сэр. А какого цвета у него хвост? Ах, сэр, это мое больное место. У него вообще нет хвоста. Но я же ясно видел зеленый хвост, который вошел в эту дверь. А, зеленый хвост живет в соседнем доме, сэр. В последний раз спрашиваю тебя, мафиозо, где сейф? Не-не-не-не. И куда скрылся твой дружок Бик? Ну, смотри, сельдерей. Эту кожуру от банана я обнаружил на месте преступления.
На ней отпечатки моих зубов. Я не виноват. Биг мне угрожал. Где он? В каретном сарае. А что мне теперь будет? Будет? Ну, если ты обещаешь исправиться. Обещаю. Честно, зеленое обещаю. Ну, хорошо, хорошо. Я возьму тебя к себе дворецким. А сколько раз у вас кормежка? Завтрак. One. Lunch. Two. Обед. Three. Five o'clock. Four. И ужин. Five! Именем королевы вы арестованы. Ну, вот и конец назойливому мопсу. Вы просчитались, мистер бандит. Убирайтесь восвояси, мистер сыщик. Грубо, друг мой, очень грубо. К тому же я неплохо боксирую. А у меня черный пояс по карате, мистер сыщик. Ну вот и вся история. Ой, Том, вот здорово! Вот это да! Как мне понравилось! Ой, как вы все хорошо придумали, сэр! Мистер Док, вас к телефону! А кто меня спрашивает? Мистер Шерлок Холмс, сэр! Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, սիրելի երեխաներ, մնում է բարի և խաղաղ գիշեր, մաղթենք ձեզ։ Երեխաներ, չմոռանաք քնելուց առաջ անպայման մաքրել արտամները։ Բարի և խաղաղ գիշեր ձեզ, երեխաներ։